2000 թվականից ակադեմիկոս Հազարյանի, որը պետության նախարարն է, իր առաջարկությամբ ռադիոֆիզիկայի ինստիտուտի բազայի վրա սա մենք ստեղծել ենք աշտարակի բազայի աշտարակի ռադիոֆիզիկայի ինստիտուտը որտեղ է սպառվում մեր հանրապետությունում է սպառվում չէ արտահանում որ շնտիներ կա մենք Լենինգրադի հետ պայմանավորվեցինք որտեղ Լենինգրադի մարզը աշտարակ մարագաթոցի մարզի հետ քույր քաղաքներ են տարբեր կազմակերպություններ ով կարողանում առնել հիմա մեր դպրոցներից քանիսում կա մենք ունենք Արցախն էր ներառյալ 200 դպրոցի տվել են համալսարաններին բոլոր ուսումնական եւ գնա որակով ինչու՞ ասա գինա ասեմ քանի որ ես վերջերս մրցույթ ա եղել պարոն վարչապետ օգոստոսի 8-ին մրցույթ ա եղել մեր հանրապետությունում մենք չենք կարողանում մասնակցել որովհետև համաշխարհային բանկի մրցույթի բաներն էլ չափորոշեն մենք չենք կարողանում բավարարել տեղական արտադրողը բախի չեք կարող բավարարել որովհետև այնտեղ կա դրված մի հատ շեմ որ մենք պետք է այսքանից պակաս բան չունենանք եւ դա պատճառով շրջանառու չէ ասենք մոտ մեկ այս տարի մոտ թե մի հատ հավի ձվի պատմությունն է պետք է մասնակցեք որ շրջանառություն ունենաք պետք դա եթե մեզ դանի որ մասնակցեք։ Հա, եթե մենք զանից չենք, որ դա մենեջմենտի խնդիր է, էլի ախր, հասկանում եք, այդ որ նոր խոսում էի թատրոնի մասին, էլի նույն պատմությունն է, մենեջմենտի խնդիր է։ Այսինքն սա ապրանքա, որ դուք պետք է կարողանաք վաճառել, ես հասկանում եմ, ես հիմա հանձնարարեցի արդեն, որ մենք հասկանանք ինչով կարող ենք արտադրության ծավալների աճին աջակցել։ Ես մի հատ տրագիր եմ գրել, զարգացման կրթական մենք գործող ենք զբաղվում, հատ ուրիշ բանով չենք զբաղվում հանրապետությունը։ Մի քանի աշխատող։ Մենք ունենք մոտ 5 աշխատող, որով կարողանում ենք մինիմում բանով պահել։ Ես երկար տարիներ եղել եմ ռադիոֆիզիկայի ինստիտուտի գործարանի տնօրեն, եւ ակադեմիական փոխոս հարաշտի հիմնարկները փակեցինք, մենք այս գործարանը չվաճառեցինք եղածը։ Ճիշտ է, կարելի։ Պահեցին, ես դրա կարգադրում եմ ինձ որոս։ Բայց հիմա պետք է դա մենակ պահելով չի պետք ամեծացնել, պետք է հիմա մենք եթե մենք կարողանում ենք մեր հանրապետությունում ոնի ինչ-որ մինիմում կարողանանք տանը դրոշնել։ Չէ, բայց էսա խնդիրը, այդ երկ կողմանի շարժումը։ Մյուս կողմից մենք պետք է ձեզ աջակցենք, որ դուք կարողանաք տակ, բայց դուք մյուս կողմից պետք է ինձ անեք ձեր առաջարկը հետաքրքիր է։ Բայց եթե մենք կրթական խնդիր ենք լուծում, պետք է նաև, այսինքն դա պետական ծախսը, պետք է ձեր առաջարկը հետաքրքիր լինի։
մենք իհարկե պետքա տեղական արտադրողին աջակցենք, բայց չի չէլ կարա նենց լինի, որ եթե մենք կարանք 1000 դրամով 10 միավոր խնդիր լուծենք, ասենք չէ տեղական արտադրողի համար բերեք մի խնդիր լուծենք, որովհետև մեր բանը շահառունով է իրականում, այս գործում է գներեք մեր շահառուն ոչ թե առաջին դուք եք, այլ երեխանա, որի կրթության խնդիրը մենք պետք է լուծենք։ Պարոն վարչապետ, եթե մենք մի քանի հարցեր կան, որ կուզենայինք քննարկման առաջարկին, եթե ինչ-որ ձևաչափով լինի դա քննարկվի։ Այսօրվա այս այդ քննարկմանը, որ ըլլեր դուք եք եկեք մասնակցեք իհարկե։ Եկեք ձեռնարկությունների հետ քննարկենք, ես էլ ուզում եմ ձեր ժամանակը խլենք։ Իմ ժամանակը ձեզ համար է, իմ ժամանակը։ Մենք ուրեմն միաժամանակ մեթոդական ձեռնարկներն ենք պատրաստել։ Եկեք մենք Դե մենք հավաքենք սա, որ հասնենք ներգաղթին։ Մարսպետարանում պետք է։ Չէ, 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 այս հավաքում ենք, հանգստեր, որ ենք ենք։ Ինչ հաջողություն ենք։ Ինչքան եք վաճառում, ինչքան եք անում։ Ճիշտ ասած, նեղ վերցրեցինք, որովհետև ուզում ենք մեր մշակույթը փոխանցել մեր սերվերին։ Ճիշտ է, բայց մեր մշակույթի մեջ բանն էլ է, չէ՞, մեր մշակույթը մենակ շորհատվել է, չի։ Անասնապահությունն էլ է մեր մշակույթը։ Դա էլ անում, գործում է։ Ընտանի ֆերմերությունն էլ է մեր մշակույթը։ Մեր մշակույթը մենակ բանը չի, մեր տարածը չի։ Ճիշտ ասած, դա էլ ենք։ Այսինքն, բայց առաջին հերթին պետք է նաև շուկան հաշվի առնել, չէ, ինչ է, հիմա օրինակ ես քանի մեջ, ես մեկը իմ աչքը բացեց, բարձրեց, ես ձերը չի, շանկումա ձեր ինչ-որ կազմակեր, այսինքն սա փաստ է, հիմա ես էլ մարդում, որ եկա, ես չվերցրի, ես վերցրի, սա ինչ-որ բանի մասին վկայումա, չգիտեմ ինչ, կարող է ես բաց ճաշակ ունեմ, կարող դրա մասին։ Ոյ, խնդրում եմ, էլի եկեք այդ նվեր տալու բան ախրեմ, որպեսի ես ես լավ է, ոյ, ակտորը, խնդրում եմ, էլի եկեք ես բայց սկսած դատարեսնենք Օրգանական ասելով ինչ ենք հասկանում։ Օրգանական ամբողջ պրոցեսը ես նկատի ունեմ ընդհանրապես պեստիցիդ չի օգտագործում, իսկ ինչ բնական պարարտանյութեր եք օգտագործում։ Բնական պարարտանյութեր ենք օգտագործում, բացի դա, քանի որ տարածքը շատ փոքր է, ռիսկերը վերահսկելու համար մենք իրեն չենցի տակ ենք վերցրել, այսինքն մենք չենք կարող երաշխավորել, որ գյուղում մյուս հարևանները չեն օգտագործում քիմիական պարարտանյութեր, և իրենք մոտ տակ ենք վերցրել ու ֆիլտրացում ենք անում ջրի և ջուրի։ Կներեք ինչ է ձեր մոտ։ Հա, ելակն է ձեր արտադրությունը, մյուսը ները մտերը։ Բայց օրգանական սերտիֆիկացված խուլում գտնվողը միայն ելակն է, որտեղ մյուսները տարբեր ֆերմաներից են մտերում ու ոչ մի երաշխիք չի։ Իսկ ինչ հաջողություններ են պատահանում։ Վաճառ
տեղական շուկա Ռուսաստան հիմնական չրերը, բայց ելակը եւ Էս ի՞նչ է։ Սես մարոդինայի չիրը հաջողությունը Էս բանը հավաքում։ Հաջողությունը դրա Լոնդոն են կուղարկում որպես թեյի հում։ Օրգանական թեյի հումը շատ փոքր քանակով։ Իսկ այդ սերտիֆիկատը ձեզ կօգնի որպեսի արտահանում։ Մենք իրականում մենք արդեն ուղարկում ենք իրենց լաբորատորիայի աշխատողների հիման վրա, որովհետեւ անկախ նրանից սերտիֆիկատը կա թե չէ, անգլիան դրանի սովում անցկացնում եւ եթե մաքուր չլինի չի վերցնի։ Հիմա իրենք վերցնում են ապրանքը եւ իրենց սրճարանում որպես թեյի հում օգտագործում են։ Չրերը սերտիֆիկացվում, չգիտեմ եթե հնարավոր կլինի, երբ որ արդեն ֆերմերները անցնեն։ Շնորհակալ եմ։ Մենք էլ շնորհակալ ենք, ասում ենք ձեզ հյուրատանը։ Մենք շփոթեցինք։ Արի կրնյակ։ Բարի ձեզ։ Ներկայացնենք հարցերը եւ դասավանդությունները։ Որտե՞ղ է ծուրը։ Քարտի հատը։ Բարակաց Լևան Դունա, Իշտում ամենի, Վերելի գյուրից, Իշտում ամենի, Ոնց ապորձերը վաճարդում կարդ են։ Վաճարդում կարդ են։ Որտեղ է։ Երան կաղաքում զիկարում ասել։ Ոնց ապորձերը վաճարդում։ Հա։ Իսպան է աշխատողում էր։ Այս պահին 5-7 աշխատատեր ունենք, մենք պատահար ունենք ընդլայն դուրավորում, արտահանում ենք, իշխանքանում կա, բայց հիշեցի որտեղ եմ տեսել։ Հա, լավ, հիշեցի, հիշեցի, շատ ծանր։ Այս հաստատեսում եք պայմանները ինչ-որ մեծ ածնիկ, ավելի մեծ մասշտաբի եւ կոորդինացիա արտադրելու։ Միջազգային շուկայի մասն է։ Դեթես կնավն է, համն է ենթադրում եմ որ լավ։ Կարող եք Ձերնա է սապանում, ոչ, թե զրորով չերասինա, ունեմ ուսինա, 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 ունեմ ուսին
Պաստորին սելֆի անելու նոր սարքը էս հետները։ Մենք ներկայացնում ենք Մարգարտոտի մարզում մասնավորապես աշխատանքում գործող այդ ընկերությունը։ Իրականում մենք 1 տարուց ավել արդեն գերում ենք կապեզի վրա, զբաղվում ենք վեբ և սաս ծրագրավորում ենք, սա մեր վեբ դիզայները ձեր Միքայել Դաշիկի համար ստիկերներն են պատրաստել։ Զբաղվում ենք սաս վեբ ծրագրավորմամբ, սաս ծրագրավորումը նոր ալիք է սկսել Հայաստանում, նոր թափով ենք սկսել զարգանալ։ Սաս ծրագրավորումը տեղագործական ոլորտի համար մեքենայի թանգարանի զարգացումը տվյալների վերլուծություն, խոշոր տեղագործական ընկերությունների համար ու ինքը նոր զարգացողն է Հայաստանում։ Զբաղվում ենք ամբողջությամբ վեբ ծրագրավորմամբ, հեռախոսային հավելվածների պատրաստմամբ և որպեսզի հասկանանք մենք ինչ հաջողություններ ունենք կամ մեր աշակերտները ինչ հաջողություններ ունեն, ես կուզենամ ներկայացնել Թերեզային։ Թերեզա, խնդրեմ, ինքդ խոսես քո հաջողությունների մասին։ Ես արդեն մի տարուց ապել եմ որ զբաղվում եմ ծրագրավորմամբ, շատ հետաքրքիր եմ, մասնավորապես աշխարհի խոշորագույն տեխնոլոգիական ինստիտուտի աշակերտ դեսպանն եմ Հայաստանում, արդեն 2 տարին, ու օգնում եմ այլ աշխատողների, մրցակցային աշխատողների համար, հետաքրքրվել այս ոլորտով, սկսել նոր աշխատանքներ եւ հաջողությունների հասնել ՏՏ ոլորտում։ Քանի տարի կա։ 15 Եկեք աշխատանքից։ Իհարկե։ Մի բան եմ ասում։ Այսինքն դուք ի՞նչ եք անում, աշխատում եք, հա՞։ Մրցույթը 4 ամիս է տևում, ինքը օգնում է աղջիկներին խորանալ մոբայլ բջային հավելվածների ստեղծման ոլորտում, ստեղծել վերհանել ինչ-որ սոցիալական խնդիր և լուծումը գտնել բջային հավելվածի տեսքով։ Մենք աշխատում ենք մանուկյուր բջային հավելվածի վրա, որը օգնում է աուտիզմով երեխաներին հաղթահարել իրենց շփման հետ խնդիրները։ Հիմա ձեր նման քանի՞ օգնեք աշխատել։ Աշակերտ դեսպան։ Ես մի օգնում եմ։ Չէ, դեսպան չէ, որ դուք ասում եք օգնում եք ուրիշներին հետաքրքրվել։ Հա, այդ ես եմ։ Մարդ եք ներգրավում։ Հա, ծրագիրը այս տարի դեռ չի սկսվել, նոր է սկսվում, իսկ անցած տարի ես ներգրավել եմ մոտ 20, իսկ ընդհանուր ծրագիրը 100-ավոր աշակերտուհիների է։ Այսինքն դեռ սահմանափակ չեն տեղերը։ Հիմա քանի որ այսքան տեսախցիկ կա, ասեք նրանք ովքեր հետաքրքրվում են, ում դիմեն, ո՞նց դիմեն, որ այդ ծրագիրը։ Հա, ծրագիրը կոչվում է Technovation Armenia, ինքը միջազգային ուրցույթի Հայաստանի ամփուլն է, և եթե կան հետաքրքրվողներ, կարող են գտնել Facebook-յան էջը Հայաստանյան և ամբողջ… Ինչ անունը ասեք, որ… Technovation Armenia։ Technovation Armenia Facebook-ը։ Կամ իրենց կայքը։ Եվ եթե դիմեն ինձ, Թերեզա Թումանյան, կարող եք գտնել, ես միանշանակ կօգնեմ։ Ցանկացած սոցիալական կայքերով ես ակտիվ եմ, ինձ պատրաստ եմ օգնել ցանկացողներին։ Պարոն վարչապետ, Թերեզան, ցավոցրտի քանակը մեր մասնակիցների սահմանափակ էր, մեր թիմի տարիքային կազմը սկսվում է 12 տարեկանից, ունենք 12 տարեկան մեր Արլենը, ով ցավոցրտի չկարողացավ այսօր մասնակցել, ով ունի իր սեփական նախագիծը և իր սեփական, մեր թիմում աշխատում է սեփական նախագծի վրա և ունի արդեն ներդրումային ծրագիր, մի 2 շաբաթ առաջ մոտ $1000, իհարկե 12 տարեկանի համար դա մեծ ներդրում է, աշխատում է իր կրթական ծրագրի համար։ Սա ես կարծում եմ լուրջ հաջողությունների մասնակցություն։ Ո՞նց են երեխաները։ Մենք, տեսեք, մենք կրթություն ենք տալիս երեխաներին և հնարավորություն ենք տալիս կազմակերպություն։ Մենք կազմակերպում ենք։ Հիմա այն երեխան, որը ուզում, նախ դուք կրթություն ինչպես եք տալիս։ Ոչ ֆորմալ կրթություն, մենք ասում ենք ծնողների հետ պայմանը։ Սակայն դուք ուզում եք ձեր երեխան այս ուղղությամբ, տեսնում եք տաղանդը երեխայի, որ այս ուղղությամբ պետք է շարունակի, դուք ձեր երեխային դերում եք ծնողների ֆունկցիոնալ պայմանը պետքական, որ պետքական աշտարակում, աշտարակի կենտրոնում Մասպետանի դիմաց Պարքես Պետրոսյան 16-10-ով մեր գրասենյակն է գտնվում, այնտեղ արդեն 1 տարուց ավելի զբաղվում ենք գործունեությամբ, պատրաստել ենք մեծ շատ լավ մասնագետներ, որոնք ցարուցը դրանից անվճար սկզբունքներով ենք պատրաստում, ցանկության դեպքում իհարկե անհատական վճարովի պատվերներ ենք դասընթացներ ենք կազմակերպում։ Կներեք, երեխեքը պետք է կան ֆիզիկական
ֆիզիկապես ընդդեղ դասերի մասին։ Դասերի մասին, չէ՞, դասային գրաֆիկը մեզ մոտ, մենք մեր մոդելը այսպես է, մենք միշտ ռեալ պրոյեկտների վրա ենք աշխատում եւ կրթությունը դուրս է ռեալ պրոյեկտների վրա։ Մենք դասը process-ը մեզ ժամային սահմանափակություն ենք, քանի որ այս տարի երեխաները չեն ուզում ինչ-որ ծախսոտ հասնել այդ դպրոցական կրթության համար եւ ցանկալի է ոչ իհարկե ցանկալի ամեն օր, բայց ամեն օր չեն կարողանում դպրոցական բարի դերը։ Մենք կարող ենք նոր երեխա։ Իհարկե, միշտ ազատ։ Մենք ասել ենք 10։ Բարքես Պետրոսյան 16։ Մի բան եմ նշեմ, բայց երբ որ նոր դիցացիկ ես ինքս Երևանից եմ, մի տարի առաջ ես Երևանից եղավ փոխվել եմ աշտարակ, սկսել եմ ծավալել ես կողմնացումը, ապա մի տարի աշտարակում եմ, բոլորին ցանկանում եմ կոչել հեռախոսել, որ տպեի զարգացման համար նաև մարզեր մարաշ քաղաքացման համար պարտադիր չի անպայման դեր հանդիսացնել Երևանը ու գնալ մարզեր ու զարգացնել մաքսիմալ համանավան աշտարակը Երևանի շտաբի դա փոքր հավելված մենք մեր երեխաներն են պատրաստել, բայց դուք հասկացա դիպլոմատիկներ կան այստեղ, չեն կարող օգտագործել ինտերնետային կապի խնդիր ունի ձեր համար շնիաունը ոյա ձեր համար շանը դիտավ է պատրաստել նաե որ դոլը հարվածում է դոնից հետո պետք է սեղմեք ձեր կարգը որը ժողովրդով նա է բավարար չափից ռելիզից այդ նովերը քիչ չեմ մատուցում այնպես որ ավարտեցավ լինելս հետո մենք 2007-ին որ սկսանք տեսականին ընդլայնվել է, այո, բավականին վերջին անգամ որ տեսել եմ ոնց որ էս քանը դեր մասը գավաթենք, բայց ունեմ ասեմ որ մենք ինովացիոն կարողանում ոչ մի թե ինովացիոն լինի ծրագրավորման մեջ կամ տեխնոլոգիայի մեջ, նաև դի լինի ամեն բնագավառներում ու դա մենք առաջին օրվանից արել ենք բարոն վարչապետ ու դրա համար է որ մարդիկ գալիս են ու մեր շոկոլադից են ուզում, հագարակ դեպքում ամենտեղ շոկոլադ կա, սուպերմարկետում դա բոլոր քայլափոխի, ամեն քայլափոխի գա, ամեն, այո, նոր են սրան։ Ու մենք սրանով ենք սկսել մայրիկից ու հասել ենք վերջերս, որ նկատել ենք, որ մարդիկ ամենաշատը զոքանշն է պատճառը, նոր, այո, բայց բիբարով, բիբարով, ամենակիչ է հավաճարում, բարոն վարչապետ։ Այո, կամենա ոչինչ չնա։ Ահա, ոչինչ մնում է, այո, բայց փորձում ենք հնարավորինս հաջախորդին մենք գտնենք։ Նայում ենք իրենք ինչ են ուզում ու դրա իման վրա։ Ես հեղափոխության մեկնարկից հետո ոչ մի չի հաշվել, բայց երևի միջև հիմա էլի, նայ վարչապետը տրվելուց հետո մի 1000 անգամ ներողություն են խնդրել, այն որ տարբեր առիթներով այդ նորմալ բան է, որ բայց մենք սովորացնենք, ոնց որ մի քիչ առաջ ասացիք, մենք էլ պիտի սովորացնենք մեր երիտասարդները, մեր համալսարանականները, որ սկսեն իրենք էլ ինովացիոն քաղաքապարներով։ Ինչ-ի՞ ես կարծում եմ, որ այս բառը հեղափոխության հաջողությունների մեջ է, որովհետև երբ որ ճանապարհ ենք փակում եւ մարդկանցից սկսում ենք ներողություն խնդրել, որ իրանց այդ անհարմարությունը պատճառում է, իրանց վերաբերմունքը փոխվում է։ Դե ինչու շատ մարդ ներգրավեց հեղափոխությունը, որովհետեւ բարի էր, բարիության մեջ էր ամեն ինչ։ Սկզբից շատ մարդ չկար։ Այո։ Երբ որ մեքենաների դե մարդիկ են, բարբեր բարձա, չէ՞։ Երբ որ ներողություն է խնդրում իրանցից բարձրախոսով, լուր ամենքի մտնալուրդն են փոխվում անմիջապեսներ։ Ու նաև զարմանում էին, որ ոնց է ներողություն ծավալներ ավելացնում։ Հա, մենք փորձում ենք հնարավորինս տանիքում եւ աշխատանքի վայրում եւ ընդհանրապես բոլոր դերերում չենք անում վաճարքից։ Միշտ քաղաքացիներ լավ կլինի պայուսակում ունենան, որովհետեւ մանավանդ երևի երբ որ դժվար է արտասանել, չէ՞, մանավանդ մեզ համար Կովկասյան։ Այո։ Գրպանում ունենալ, հանել եւ բայց մի քիչ շատ բան ենք մենք խիստ ենք։ Ես գիտեք 2007-ին, որ սկսանք այս բիզնեսը, գիտեք հայրենատարցենք Ավստրիայից, եւ որ եկանք Երևանից գալիս էի TB աշտարակ, որ գրանցենք ֆիրման, տաքսի շոֆերին ասում են, ինչ լավ է, ձարերը ծաղկել են։ Տեսեք, բացասական ու գոբիդը ասեց,
հեսա գարգուտը կգա ու սաղը կանդի։ Ասրես միջավայրում ոնց կարելի է բիզնես անել։ Բայց շարունակեցի ու հասանք այնտեղ, որ հասանք։ Նա հակակարգտային շոկոլադ էլ պետք է բանանի։ Բանեն կամ բան, հաջորդ ինչ։ Так. Բանը վարչապետ 2015 թվականին են հիմնադրվել վարկածապեն 2015 թվականից ինչ-որս աշխատում ենք առանց դիջումների։ Ամեն ինչ գոհ են, որևէ դժգոհություն չունենք, ոչ արտահանման, ոչ ծավալներն աճում են։ Ծավալներն աճում են, իսկ ինչ հետո կներկայացնեմ, ուրեմն 2015 թվականից այո, երկու տեսակ թուրթ։ Ընկոզի մուրաբա, վարդի մուրաբա։ Ընկոզը բան սպասելի է, ուզում եմ հասկանամ ստանդարտից մի քիչ բաժանում։ Հա, ստեցան ամբողջ հայկական մուրաբաներ ցանկում երկու տեսակ արտադրանք են տալիս։ Այստեղ ներկայացված չեն բանջարեղենային պահածոները, որովհետև դեռ գտնվում են լաբորատորիում եւ լաբորատորիան դեռ փուլ չի դրել։ Հիմնական շուկան ԵԱՏՄ շուկան է, սակայն բանակցություններ են վարում Իսրայելի հետ, բանակցություններ են վարում Ռուսիայի հետ։ Ուզում ենք որևէ մեկը կստացվի։ Քանի աշխատատեղ ունեն։ Այս պահին ունենք 65 աշխատատեղ, սկսել ենք 20 աշխատատեղ։ Որտեղ է ժողովրդանը ֆիզիկ տոնը բազմախբիրում Բարբի եւ Նազրվանի հարևանությամբ։ Հաջորդ շնորհակալ եմ ցուցի։ Բայց արտահանման հարցը պետք է լուծեք, պետք է մտածեք դարժեքը։ Ուսանի հիմքը որի վրա կարելի է մանուսը քրտին Պարոն Պողոսյանին իմ շնորհակալությունները եւ լավագույն մաղթանքներ եք ողջունել։ Արևմեծ Պարոն Պողոսյանին իրենք բարևել մասնաճյուղի բացմանն էլ հույսում եմ կգան կմասնակցեն։ Հաջողություն։ Հա, ես բանի մեջ պրեզենտացիա մեջ տեսա դուք Եթե կհաստատեք դուք, ամեն դեպս իմ օրինակով կարամ ասեմ, որ բանից գինի խմողները շատանում է, եւ չէ, եւ մշակույթը դառնում, ինչ առումը, որ ասենք ես տեսնում եմ, ինչ շատ լավ է, որ մարդը գրմա սրճարանում նստի, սովորաբար ասենք ամբողջ օրը սուրճ է խմում, հատ էլ գրմա սրճարանում ասուշում, հիմա գնում եմ այսքան գինի է խմում, նույնիսկ գավաթ էլ չէ, ասենք այսքան գինի է խմում, Ես վերանայմ գյուղի տակ սպայի հիմնադրել։
Այո, եւ ձեզ վերել եմ երեք տատիկների ձեր մողջունը, մեծ սերը, հավատը ձեր գործին կացան, մի տատիկի մայրիկն է 97 տարեկան, երկու համպայման, 283 տարեկան եվս են տարով մեր, հիմնադիրն են տեխնոլոգիայի, ավանդական, բնական, բայց մեր սերունդը ավելացրին է, շաքարավազը փոխել, մենք մեղրեն օգտագործում Ալանիի մեջ։ Իմիջայրուց ասեմ, այս բանը մենք սուջուխ ենք, չէ՞։ Այո, սուջուխ ենք, դա մեր։ Մեր այս ԵԱՏՄ-ի միջոցառում որ կար, մեր դուրերի այս մեր սուջուխները շատ դուր են։ Ուսան որ հաջորդ անգամ մեր սուջուխները իսկսա տատիկների կողմից ձեր զինվոր որդու։ Դա զինվոր մեր զինվորին։ Չի կարելի մեր շատ վիրավորվեն իրենք։ Ուզում եմ շնորհակալ լինել որպես գործարար այս հրաշալի միջոցառման համար, ես սա շատ կարևոր շփում է եւ հավատի վերականգնում, որ կառավարությունը սիրում է իր ժողովրդին եւ կարծում եմ ոգևորիչ է, բայց ուրախ եմ, որ հրաշալի բաներ է արել, օրինակ այս գործընկերը զրոյից սկսել է աշխատանքը։ Ես ուշականի համայնքն եմ ներկայացնում, այնտեղ Խերես գինու գործարանը, արդեն վաղուց սնանք է ճանաչվել, իսկ նա ամենահին գործարանն է, որ ուներ երկու մասնաճյուղ։ Ես կարծում եմ, որ լուրջ ուշադրություն պետք է դարձնեն։ Սա շատ ափսոսում եմ, որ վերջում հնարավորություն չկան սեփականության խնդիրը, սեփականատեր իրապատկանել։ Այո, բայց ինչ-որ բան պետք է անել։ Այսինքն ես շատ ուրախացա, որ հոգի կարի ֆաբրիկան դասվեց բաժոշականանի ներումներ 300 աշխատատեղով կարի ֆաբրիկա, որը դարձյալ փոխած գնացած։ Մենք ինչով կարողանանք կաջակցենք, բայց դա սեփականատերն է։ Մենք ներկայացնենք առաջարկներ համայնքի ժողովրդին։ Ամեն ինչ ցավո ցանկանում եմ նախարարին։ Արի, արի, արի։ Ինչ լավ բարքուն է քլաս։ Ամենաթանկ բարքը որն է։ Հայաստանի Հանրապետությունում 100%-ով 24-ից չի կարող անցնել, բայց մենք քիչ ենք ներկայացած նրան բարգեր։ Մեր գյուղատեսությունը ավելի շատ գյուղատեսական է, մարզում բոլոր համայնքներում եթե ներկայացված են, բոլոր գյուղերում, և 16 միլիարդից ավելի ներդրում ունենք, մեծ մասը գյուղատեսական բարգեր։ Մարզում 16 միլիարդ։ Իսկ սպասարկումները ո՞նց են։ Մենք ունենք 5 մասնաճյուղ, սպասարկումը կատարում ենք 5 մասնաճյուղ։ Չէ, նկատում եմ վարկառուների վարժեր ո՞նց են սպասարկում։ Բավականին մեծ վերադարձություն է մարզի շատ լավ ցուցանիշների տեսակետից։ Այսինքն լարվածությունը չէ, չէ, շատ կարևորություն է։ Նաև այս ցուցիդարման վարկերը մեծ թափ հավաքեցին, մարդիկ նոր ներդրում են անում, նախ տարածման տարբեր բոլորքան սկսվում են։ Բոլոր վարկերը, որ զինում են վարկերը, որ չեք վարկերը, որ վարկերը հիմնականում ճարվում է։ Նպատակայնություն ելով, եթե ոչ նպատակը գյուղատեսականը, հիմնականում բոլոր ոլորտներ, եթե օրինական օրենքի շարքը սահմանում, բոլորը մենք չէ, այս բանի մասին խնդրի չէ։ Որ ծրագրեր կապած մտավախություն հաստատ չկա, ռեսուրս բացարձակում ոչինչ կարողանում։ Հավատում եմ, շնորհակալ եմ, լավ։ Նաև շնորհակալ եմ։ Գինի փոխելը վտանգավոր։ Ոչ լավ են փորձերը։ Շարժեր հաջորդ։ Արտահանելու պրոբլեմ չունենք։ Դեպի Ամերիկա ոչ։ Սերտիֆիկատի բանի որակի ընդհանուր, այսինքն հիմա կարան թե հենց հիմա այս գինները կարող կարողանալ ապուն արտահանել, հա, շատ լավ։ Եվ գնալով ավելի ու ավելի շատ ունես մեկ կազմակերպություն ունեցած, որպես մեր հույսը ընդհանրապես շատ լավ։ Մնացած լավ է։
ձեր հակակարգտան կանանալ հատվում։ Միչև մորվանավ է չտավունակում այդ կենայալ, դա պիտանիա, թե պիտանի չի։ Մեր մոտ աշխատում է։ Վստահալ տոքոսով աշխատում։ Եթե տեն չի լինել, բետ չ մոտակայքում կարգության մոտ տարի կարևոր իրադարձություններից են Հայաստանի եւ մեր երկրի համար իմիջային շատ կարևոր նշան, որ ቱրիզմի հետ էլ ասես փոխկապակցվում է, ինչ շատ կարևոր է քաղաքական գինեգործություն, հրատուտեսությունը, պահանջարկը հենց այդպես է ստեղծել ቱրիզմի միջոցով եւ նաեւ շատ կարևոր է եւ ուրախ ենք, որ կա մանկարույց, ինչպես Wine & Wine Foundation-ը, որ բոլոր գինեգործների կազմակերպումը եւ Thank you.